Շրջափակման հետևանքով Արցախի պետբյուջեի հարկային եկամուտներն ու տուրքերը նվազել են։ Նախնական տվյալով այս տարվա հունվարի ընթացքում Արցախի պետական բյուջեի մուտքագրվել ավելի քան 190 միլիոն դրամ հարկային եկամուտներ եւ տուրքեր, որը պլանավորված 280 միլիոն դրամ ցուցանիշի համեմատ թերակատարվել է 32.1%-ով, իսկ նախորդ տարվա նույն ժամանակահատվածի համեմատ 28.5%-ով։ Թերակատարումը պայմանավորված է շրջափակման հետևանքով մի քանի հարկ վճարողների գործունեության դադարեցմամբ, որի հետևանքով իրացման շրջանառություն եւ դրան համաժեք հարկային պարտավորություններ նրանց մոտ չեն առաջացել։ Ըստ այդմ բյուջե չեն մուտքագրվել։ 166 միլիարդ դրամից ավելի հունվարին պետական եկամուտների կոմիտեն այսքան հարկ ու տուրք է ապահովել։ Ցուցանիշը նախորդ տարվա համեմատ ավելի է 22.1 միլիարդ դրամով կամ 15.3%-ով։ Իսկ հարկ վճարողներին եւ ֆիզիկական անձանց հունվարին վերադարձրել է ավելի քան 40 միլիարդ դրամ, որը նախորդ տարվա համեմատ ավելի է 18.2 միլիարդ դրամով կամ 82.6%-ով։ Հայաստանի ֆոնդային բորսայում հունվարին մոտ 18 միլիարդ դրամի պետական պարտատոմս է տեղաբաշխվել։ Պետական պարտատոմսերի երկրորդային շուկայի բորսայական առևտրի ընդհանուր ծավալը հունվարին կազմել է ավելի քան 591 միլիոն դրամ, իսկ կորպորատիվ պարտատոմսերի հունվար ամսվա շուկայի ծավալը կազմել է ավելի քան 416 միլիարդ դրամ։ Ի դեպ, նախորդ տարիների նույն ժամանակահատվածի համեմատ կորպորատիվ պարտատոմսերի թե շուկայի և թե առևտրի ծավալները պահել են աճի դինամիկան, իսկ բաժնետոմսերի առևտրի ծավալը նախորդ տարվա նույն ժամանակահատվածի համեմատ բազմապատիկ աճել է, անցնելով 57 միլիոն դրամը։ 2022-ին Հայաստանի բանկերի միջոցով ֆիզիկական անձանց արտասահմանից փոխանցվել է մոտ 5.2 միլիարդ դոլար։ Սա գերազանցում է վերջին 30 տարվա ընթացքում գրանցված ցուցանիշը, նվազագույնը 2 անգամ։ Ինչպես նախորդ տարիներին, այս անգամ ևս տրանսֆերտների մեծ մասը եկել է Ռուսաստանից։ Այդ երկրից 1 տարվա ընթացքում Հայաստանը փոխանցվել 3.6 միլիարդ դոլար։ Համեմատության համար Միացյալ Նահանգներից փոխանցվել է 671, իսկ այլ երկրներից ընդհանուր առմամբ 971 միլիոն դոլար։ Նախորդ տարի ավելացել է ոչ միայն Ռուսաստանից Հայաստան, այլև հակառակ ուղղությամբ փոխանցվող ֆինանսական միջոցների թիվը։ Ֆիզիկական անձին բանկերի միջոցով 2022-ին Ռուսաստանը փոխանցել 453 միլիոն դոլար։ Հայաստանի առևտրային բանկերը նախորդ տարվա սեպտեմբերի վերջի դրությամբ կտրուկ ավելացրել են իրենց ակտիվները օտարերկրյա ֆինանսական կազմակերպություններում։ Ուսումնասիրությունները ցույց են տվել, որ 2022-ի երրորդ եռամսյակի ավարտին դրանք կազմել են 2 միլիարդ 577 միլիոն դոլար։ Նախորդ տարեվերջի տվյալով Հայաստանում բանկերի տրամադրած վարկերի ծավալը կազմել է 4 տրիլիոն 209 միլիարդ դրամ, իսկ ավաններին է 5 տրիլիոն 122 միլիարդ դրամ։ Պարենային ապրանքների համաշխարհային գները հունվարին շարունակել են նվազել։ Ապրանքների գնային ինդեքսի հունվար ամսվա միջին արժեքը 131.2 միավոր էր, որը 0.8%-ով ցածր է նախորդ ամսվա ցուցանիշից։ Ինդեքսն արձանագրում է առավել լայն սպառում ունեցող պարենային ապրանքների միջազգային գների ամենամսյա փոփոխությունը։ Հուսական յուղերի, կաթնամթերքի և շաքարի ինդեքսները գլխավորում են հունվար ամսվա ցածր գների ավյուսակը, իսկ հացահատիկային ապրանքների և մսամթերքի ինդեքսները կայուն վարքագիծ են դրսևորել։